Enough այսօր փրկիչ ավետիս մեծ խորրթո խորրթ զացկի አልմս այդն էսավ օրս օր օմի գարեգին Սեպիան կաթորիկոս Փրկչի ծնունդը Երկու տուն տրվա մեջ քրիստոնե աշխարհի համար բացառիկ նշանակություն է ստացել ծննդյան եւ հարության տոները ըստ երույթին նոքա բոլորովին տարբեր հիշողություններ են բայց ոչ ըստեյության թե առաջինը եւ թե երկրորդը մեզ համար նշանակություն են ստացել Հիսուսի փրկչական գործունեությամբ Մեկը կապված է նորաապագայի մյուսը անցյալի հետ։ Հարության տոնի մեջ ավելի գաղափարական շեշտ կա եւ առաքելական քարոզության ժամանակ ավելի կարեւորություն է ստացել, բայց ծնունդն էլ հետագա դարերում դարձել է ավելի սիրելի եւ ժողովրդական։ Նա մի ուրախ տան եւ ընտանեկան տոն է արևելյան եւ արևմտյան քրիստոնե ազգերի համար հավասարապես եւ կապված ժողովրդական ծեսերի եւ ավանդությունների հետ նաուրախություն է բերում ոչ միայն մանուկներին այլև ողքեվորություն եւ վերածնութեան հույս ներշնչում հասակավորներին հուսող գաղափարը ապագայի ծոցում թակնված պայծառ պատկերների արտացոլումն է մարդկային հոգու մեջ այս տեսակետով հիսուս մանկան ծնունդը մի արշալույս էր որ հայտարար պիտի հանդիսանար նոր արեգակիցակման ի զուրճ է այդ իրողությունը այնքան ծիրելի նյութ դարձել քրիստոնեական արվեստի համար Դասական ամենամեծ նկարիչները իրենց տղան դ գործադրել են Ծննդյան տեսարանը Յուրհավիտենական գաղափարով <th>դրացնելու այդ ոճերների մեջ խորթավորության եւ սքանչացման հետ արտացոլվում է նաեւ ուրախության եւ ավետիաց գաղափարը Նոկայևս իրենց ստեղծած հովիվների եւ մոգերի նման ցունկ են ճոքել հոկվով նորացին մանկան առաջ եւ հեշտակների հետ ավետել մարդկության ծնավ ձեզ այսօր բրկիչ Ավետարանական ավանդությունների համաձայն Հիսուսի ծնունդը աստվածայինն էր եւ երբնական։ Այդ մի ճշմարտությունը ըստեյության քննության ընդերկել նորամանրամասնությունները, բանականության օրենքներով, փոխանակ նորա անznavorության կենսատու ճարագիտների առաջ բանալու մեջ սրտի եւ հոգու համուտները նշանակում է արvestի ճկնա խրաշակերտ ստեղծագործությունը կոպիտ եւ ագետ դարբնի ձեռքը տալ որնա յուրմուրճով թերություններն ուղ է այսօր գիտական վերլուծությամբ չեն զբաղված այլ ծննդյան իրուղության նշանակությունն են կամենում շեշտել մեր հոգևոր կյանքի համար հիսուս հավատով եւ հույսով մեռած մարդկանց ֆրկիչը չէ այգենթանիների իսկ այդ պիսիների համար ģերբնական նշանակություն ունեցողը նորած ծննդյան մանդրամասնությունները չեն աստվածային է նորանձնավորությունը Նորա հավատը դեպի երկնավոր հայրը, նորա սերը դեպի մերცაבורը, նորա ամբողջ հայտնությունը։ Հանճարեղ մարդիկ պատմության մեջ շատ կան, բայց ով է Հիսուս Քրիստոսի նման։ Նոքա ամենքը մարտեն, նկատելի յոշոշապելի իրենց ծվերներով եւ ճահանավոր կատարելություններով, բայց այստեղ Աստվածայինը յուր մաքրությամբ մարմինে ստացել մարդկային կերպարանքով а վետերանական խոսքի համազայն բանը մարմին է դարձել պատմության հերոսներից խորիմաստ փիլիսոփաներից ու արվեստագետներից յուրաքանչյուրը մի աստղ է որ զարթարում է մարդկային հոգու ազգացման երկինքը բայց ինչ են նրանք հիսուս քրիստոսի անձնավորության արեգակը առաջ արրըթյան անհուն դաշտի հորիզոնում բարձրանում է անբացառար եւ երկնամերձ գագաթով massis Ինչ են նոր առաջ հասարակ բլուրները։ Իսպէս է Հիսուսի անձնավորության համեմատությունը պատմության բոլոր հերոսների նկատմամբ։ Գիտությունն աշխատել է Լուսաբանել նորածակման պատմությունը ժամանակակից փիլիսոփայության եւ կրոնական հոսանքների առընչությամբ, բայց նա մնացել է դարձյալ աստվածային չկնաղ մի խորուրդ, անհունության հորիզոնի վրա զակված նոր եւ պայծար շամանդաղի նման ակնապարար առանց տանզրացյալ ամբրնողություն դառնալու աստամենային պատմական իրողությունների օղակների մեջ եւ առհասարակ միթե ամբրնելի է պատմության ամեն մի երևույթ անձնավորություն ինչպես խորուրդ թե մարդկային հոգին յուրشاد կողմերով եւս առավել խորուրդ են աստվածամերձ անձնավորությունները ոչ հիսուսիցս կոմը սովորական չէ որովհետեւ աստուծո աննարած սիրո Լուսոյевի շշմարտության մասին մեկին գաղափար են կստանում միայն նորա անձնավորությամբ։ Պատմության ամենավَسեմ խորուրդն է այս ցնունդը, որի առաջ միայն պետք է լրի բանականությունն ու մարդկային տկար իմաստությունը։ Եվ նրա սրտից պետք է միայն որպես կնդրուկի անուշ բուրմունք դեպի երկինք բարձրանա անհուն երիախտագիտության եւ գողության զգացմունքը։ Աർթարև այսօրվա տոնը Մի մեծ մարդու ծննդյան հիշատակ չէ այ այվելի։ Բետխեհեմի մասուրքի իրողությունը մարդկային պատմության օրնության աղբյուրը դարձավ։ Հրեշտակի ավետիսը ծնավձես այսօր բրկիչ միլիոնավոր մարդկանց սրտի մեջ արձագանք գտավ դարերի ընթացքում եւ նրանց դասակի ցարա վրեշտակների հետ օրնելու աստուծո անունը։ Փարքի բարձունաս աստուծո յուրաքանչյուր ըրքև երախտագիտության զգացմունք է հառաջ բերում ստացողի մեջ իսկ այսօր մարդկության առաջի դրված բարձրյալի ամենամեծ նվերը մանուկ Հիսուսի ծննդյան։ Խավարիստ վերների մեջ խարխափող մարդկության համար բետխեհեմի մսուրքից փրկության եւ լուսո մի նոր աստղ է ցաքել։ Անտեսեյեկել աստուծո հոգին երկրավոր նշտեհի կերպանքով Բարձրագույն բարին գեղեցիկ նոճի շմարիտը երկնային եթերներից իջել է այսօր երկրի վրա։ Աստված մարմնացել է մարդու մեջ, որպեսի մարտնել աստվածության հասնի։ Այսպես են զևակերպել եկեղեցու հայրերը Քրիստոսի ծննդյան բարոյական խորհուրդը եւ շատ գեղեցիկ կերպով։ Մարտկցյան ֆրկիչն է ծնվել այսօր նորահոգու առաջնորդը։ Ցարնի պատխոյ ուrmեջն է չի։ Քրիստոնեացան հիմնադիրն է՝ յուր ներգործությամբ դարերի ընթացքում։ Չի կարելի հին ազգերի կյանքի վերչալույսին եւ նոր ազգերի ծագման եւ զարգացման ամբողջ շրջանում հոգեւոր բարոյական, քաղաքակրթական, մարտհասիրական ովըվե վսեմ շարժում ցույց տալ, որ չի գրեր Քրիստոսի հոգու ներգործությունը։ Կարելի է նրան պատմության հնոցը գիզիջ կետը համարել։ Նոր ամենն ամփոփվածին քաղաքակրթության ամենից ազնիվ գծերը եւ այնտեղից էլ ավելի պատզար կերպով բխել են նոր ազգերի կյանքի ճարագայթները։ Եվրոպական ներկանշանավոր ազգերի քաղաքակրթության գրի եւ քաղաքանության ցակումը կապված է քրիստոնեության հետ։ Պետք է համեմատել քրիստոնե ազգերի քաղաքակրթությունը արևելյան 5 կրոնների ազդեցության հետ, որտեși միանգամից ծառս լինի մեր կրոնի եւ նորա հիմնադրի լուսավոր առավելությունները։ Արևելյան կրոնների ընդհառակած ազգերը ներհում են խորին թմբրության մեջ եւ իսկապես պատմություն ունին որովհետեւ իրենց կրոնների ազդեցությամբ զուրկ են մնացել զարգացման ունակությունից այնինչ քրիստոնեությունը յուր հիմնադրի օրնյալ べるանով մարդկության առաջ անսահման կատարելության նպատակն է դրել մահմեդականությունը հրով եւ սրով էր տարածում յուր ազդեցությունը նման լավայի որ մերծնում է յուր հոսանքի տակ ընկած ամեն Ամ մուսականություն եւ կենթանություն այնինչ քրիստոնեությունը երկնային ցող է դարձել յուր ազդեցության ենթարկված բոլոր ազգերի մտավոր անդաստանների համար այն յուրացրել է հին ազգերի քաղաքակրթությունը եւ ավանդել նոր ազգերին նրանց համար գիր ու դպրություն արվեստը ստեղծել եւ կնգնեցրել նրանց գիտակցական շափի վրա քրիստոնեության շատ գաղափարներն է լիովին չեն իրագործված Եվ նրանք իբրև իդիալ, անիրագործելի են բովանդակ կատարելությամբ, բայց ինձ այդտիսի դերական է որ կյանքի բարոյական զարգացման աղբյուրն է դարձել։ Մարդկության զարգացման լավ ցանոտ անզանս համար կասկածի ոչ մի տեղի չկա թե դարերն ու ժամանակները անհետևանք չեն անցել։ Գիտության, արվեստի, քաղաքակրթության հրաճադիմությունը, վայրենի եւ կոշտ բարքերի աստիճանաբար մեղմացումն ու փոփոխությունը Բարոյական հայացքների խորությունն ու հրամայական արժեքը ստանալը քրիստոնեության բարերար ազդեցության արդյունքն են եւ դեպի կատարելություն տանող մի ունակություն։ Գինը քրիստոնեա ազգերի մեջ բարոյապես հավասար է մարդուն, նորա լծակից նկանքի մեջ եւ ընկերը, բայց ոչ միայն հաջույքի առարկա հարեմի զարդ, զրկված աստուцо շնորհած արևից ու լույսից, ինչպես Մահմեդականության եւ արևելյան քրոններին ընդառակացած ազգերի մեջ մարդկության անարգանք ստրկությունը մագմատացավ եւ իվերչով ոչնչացավ նույնիսկ ոչ շատ քրիստոնյա ազգերի մեջ քրիստոնեության կարեկցության ու մարդասիրության ազդեցության շնորհիվ բարեգործական ամենտեսակ հաստատությունները հիվանդանոցներն ու անկեղանոցները որբանոցներն ու Արհեստանոցները, աղքատնոցներն ու դպրոցները, նույնիսկ մարմնապես եւ հոգեպես ապակասավորների համար բոլորը ցաքել են եւ ցախել քրիստոնեական կենսատու արևի ճառագայթների տակ։ Քրիստոնեությունը ձերք է մեկնել բարոյապես ընկացին, օգնության է հասել նույթապես կարոտին եւ مخիթարել է սկավուրին։ Մակարել է մարդկային ամեն տեսակ ախտերի, անբարոյականության, արփեծության մշխարության դեմ խրախուսել է ազնիվ աշխատանքը մակուրքյանքը այնտեղից է ցակել եւ ավետարանի լուսո եւ ջերմության մեջ զարգացել մարդասիրության գաղափարը յուրเปսպես երեւույթներով որ արդի քաղաքակրթության զարդն է եւ մարդկության բարոյական հարստադիմության լավագույն ապացույցը Այսօր եւս Քրիստոնեությունը ավետարանական լուսոյ եւ քաղաքակրթության բարի սերմերը տարածում է Աֆրիկայի եւ Ասիայի կիսավայրենի կամ թմբրutian ընդարկված ցեղերի եւ ազգերի մեջ։ Հազարավոր missioner-ներ գործում են այնտեղ Քրիստոսի աշակերտին վայել անձնավորությամբ եւ զրկանքներով։ Բայց բավական է։ Կարելի է համարել Սովիափին կտակված ավազը այս ոչ չափել ու կշռել այն շոշափելի բարիկ նորնությունը որ բխել է բետխեհեմի մսուրքի իրողությունից եւ դեռ երկար դարերի համար անսպառելի բարոյական դրամագլուխը կլինի այն մարդկային հոգու զարգացման պատմության մեջ այսօրվա հոգեվոր երկերն ու սրբազան ընթացվածները մեծապի մսուրք են հրավիրում ցունք կոնարելու այն երկնային մանկան առաջ որ մեր ֆրկիջի հանդիսացավ խորուրդ մեծ ու սքանչելի որ հայս ま որ հայտնեցավ մեզ առաջնորդող աստղը բանականությունը չէ այլ պարսովիվների եւ իմաստուն մոգերի անկեղծ բարեպաշտությունը սքանչացման եւ հյացմունքի զգացմունքը նվիրականի վսեմի աստվածայինի առաջ ողլերը ամեն մի քննություն եւ հարություն առնե խղճի մակուր ձայնը Լսենք պատմության խորին խորութների Սոսապիոնը մեր անջին, որ հրեշտակի ավետման կրկնությունն է։ Ծնավձես, այսօր փրկիչ։ Բայց ցննդի անտոնը միայն մեր փրկչի հայտնության հիշատակը չէ։ Այն մի քառոս বেরացնության համար։ Եթե մեր հարգանքն ու երախտագիտությունը արտակին տոնակատարությամբ եւ ցեսերով պետք է արտահայտվի, կդատապարտվի նույնիսկ փրկչի խոսքերով նորաբողոքն ու քննադատությունը ուղղված էր հենց հրեայության այդ թերությունների հատկապես արտաքին զիսակատարուց ներկայացուցիչ եւ ապշտպան փարիսեացիության դեմ։ Մեծ հոգևոր երկերն ու ընթերցածները գլինեն անհամապատասխան աննասնավորության հիշատակին, որ կյանք էր եւ սեր։ Եվ ոչ ղողանջող բղինձ։ Իսկուր կլինեն Տոնի հետ կապված արտաքին փառավորությունները, երաժան և քառաձայն երկけցողությունները, հարյուրավոր մոմերի եւ ջահերի արծակած ճառագայթները, եթե մեր հոգու խավարը չի փարատված Քրիստոսից բխած սիրո նշուններով Եկರೆծու արտակին փառավորությունը նորապայծառությունն ու գեղարվեստական զարթանքը գնահատելի է դասյարակչական որոշ տեսակետով բայց երբեք չպետք է մոռանանք որ նա միշենք է միայն թող լինի կոփածու քարերից նույնիսկ մարմարյոնից կերտված եթե սիրո հոգին չի սավառնում նորակամարների տակ։ Կրոնը արտակին բաստամունք չէ, այլ կյանքի զորություն եւ նպատակ։ Տեր յուրաշակերտների զգացմունքների նիստուկացի գործունեության մեջ է ឋանցրանում եւ պատկերստանում։ Նա ճի եկել դավթիյական աթորի վրա բազմելու հին կտակարանի բարեպաշտների իղձերի համազայն, այլ յուրհավատացյալների հոգու եւ սրտի մեջ։ Նա ճի եկել գրեից թակavorությունը նորոգելու եւ հրոմիացոց իշխանությունը խորտակելու, այլ մեր հոգիները փրկելու չարի սատանայի մեր քաղանությունից ինչ է մարդնավոր ծրկությունը հոգևոր ծրկան առաջ զինչ օգուտ է մարդ թո եթե զաշխար ամենայն շահիցի եւ զանսեն յուրդ դուրսցէ նա եկել է մի ավելի բարձր ազատ վսեմ եւ աստվածային թակավորություն ստեղծելու մարդկանց ոքիների մեջ արխայությունը իներքսի ձես յուր սիրո ջերմությամբ հალեցնելու մեր սրտի եսականության սառնամանիկները բախելու նորափակված դռները որเปսի բացվին մեզ շորջապատող դժվարություն առաջ ավաղ մարդկային հոգու աչքերը շատ կարճատես են ի՞նչ բազմատեսակ դժվարություններ կան որոնք վրիպում են մեր տեսությունից եթե քրիստոսի սիրո եւ կառեկցության ճառագայթները չեն թափանցել մեր հոգին Հարյուրավոր հազարավոր մարդիկ իրենց վերջին շունչն են փչում ախկատության, դգիտության եւ անբարոյական ախտերի ճիրաններում եւ մենք կայենին նման չկմэг ենք ձևանում աստուծո եւ մեր քարացած խղճի առաջ։ Հարյուրավոր հազարավոր երեխաներ մեր կոկոտն քաղցած իրենց հայրս կամแม่ս են ուղել ճակահայաստանում եւ այստեղ որոնք կ каменային ցննձյան տոներին նույնպես ակնվել, վայելել իրենց ծնողների փայփայանքն ու սերը։ Մի ամբողջ ժողովուրդ տարապում է նյութական եւ հոգեվոր աղքատության, ստրկության, խivari եւ մոլորության մեջ։ Դարերի արհավիրքներից ճողոប្រած ազգային եկեղեցին արյունակամ ունկաց է Յերիխովի ճանապարին եւ յուր վրթվոց օкնությանն է սпасում, որ սամարացում նման սպեռանի դնեն վերքերին տեսնում ենք այս բոլորը լսում ենք նրանց հրաչանկի եւ հեծության զայնը եթե այո բետխեհմի աստղածակելը եւ մեզ համար հրեշտակի ավետիկը հովիվների հետ եւ մեզ է ուղված թե ծնավ ձես այսօր թրքիչ գրեկին հովսեփյան արարատ ում վար 1908 թիվ։ Սեննդյան Շորջապերական քարոս Գարեգին արքեպիսկոպոս ծառա Հիսուս Քրիստոսի Առաջնորդ Ամերիկայի հայոց Երեսփողանական ժողովի բոլոր ընդամներին, հոգաբարձություններին եւ խնամակալություններին ուսուցիչներին եւ բարջոհիներին դպրած դասերին երիտասարդած ու ստերց եւ դստերց հայաստանյաց եկեղեցու միութիումներին եւ մեր բոլոր հավատացյալներին արանց եւ կանանց ծերոց եւ տղայոց շնորհք սեր եւ խաղաղություն տիարն եւ փրկչին հիսուս քրիստոսի Տիրոջ հրաշափառ ծննդյան եւ հայտնության տոնի արտիվ գգամենայինք լինել մեր հոտին պատկանող բոլոր եկեղեցիներում ձես այդ միասին փառավորել նորա Սուրբանունը անզնու գործը մկրտության ջրորնյաց սրբազան հանդեսի եւ արարողության կատարмам։ Բայց այդ անհնարին է մարնավորապես։ Ոստի հարկավոր համարեցինք հովվական այս թուղթն ուղարկել որเปզի սովորական քարոզի փոխարեն կարդացվի այն մեր եկեղեցիների բեմերից իլուր ժողովրդի որպես իրենց հողե որ հոր եւ առաջնորդի կենթանի եւ པարս խոսքը ուղղված յուր հավատացյալ հոտին եւ ዛվակներին եւ որպես նշան նորա հոգվով ներկայութիան ցննդյան տոնը ուրախության տոնը բոլոր քրիստոնյա եկեղեցիների նույնպես եւ հայաստանյաց եկեղեցու համար որ բարեպաշտական կյանքի առանձքն է կազմում դառնալով եւ ժողովրդական տոն մեծի եւ փոքրի համար Զարդարվում են փողոցները, խանութներն ու հարապարակները, հասարակած պարտեզները, մասնավոր բնակարանների ընդունարաններն ու բագերը, տոնածառերով, գույնզգույն լապտերներով։ Երեխաները նվերներ են ստանում ծնողներից, բարեկամները ողջույնի խոսքեր եւ նվերներ փոխանակում իրար հետ։ Եկեղեցիները հաճոկ պայծառություն եւ շքեղություն են ստանում դրսից, ներսից, ճարակալույծներով, ցահերի լույսmapped եւ այլն։ Այս բոլորը ուրախության արտահայտություն է կապված Քրիստոսից ընդ յան եւ հայտնության հետ։ Տարաբախտաբար ավելի գենզարական արտաքին բնավորությամբ կան հոգեվոր, որի նշանակությունը կամենայնք բացատրել ձեզ այսօր ըստ այս։ կարել ուին ամենքին հասկանալի լեսվով։ Սիրելիք։ Ամենայն գործ ու երևույթ հայտարարն է գործողի։ Հետևանքը արդյունքը պատճառի։ Ինչպես цаը ճանաչվում է յուրպետրից Ան փիսել አንսե յուրգորցից եւ նորահարաճ べるած արտյունքից։ Փշից խաղող չի խաղվի, ինչպես եւ դտասկից թուս։ Մոտauraպես 2000 տարի է Հայաստանի Բթխեհեմ քաղաքի մոտ մի հասարակ քարայրի մեջ, որ փարախեր ծառայմանասունների համար զմերվաուրերին ծնվեց մի մանուկ, հայրը մի հյուսն, մայրը աստրեվին հասարակ դասագարքի մի աղջիկ։ Ինչպե՞ս կարելի է սպասել, որ այդ մանուկը մարտկության հոգևոր իշխանը դիտի դառնա։ Մարտկային հոգիների մեծ առաջնորդն ու ֆրկիչը։ Ազգերին խավարից դեպի լույս, անգիտությունից դեպի պայծառ հոգևոր գիտություն՝ պիտի առաջնորդի։ Արթարև խորուրդ մեծ եւ սքանչելի, ինչպես երկել են մեր բարեպաշտ հայրերը։ Աշխարհը պատմությունը տեսել եմ մեծ եւ հզոր աշխարակալ արքաներ հախթող զորապետներ որոնց ձիերի սմբակների տակ փոշիածել են երկրներ եւ սրերի առաջ ոչնչացել ասկեր բայց նրանց իշխանությունն ու փառքը եղել են անցավոր հոդը ծնդել իրենց հարուսած փոշիների նման քաշվելով ժամանակի بەرածողմերից իսկ բետխեմի այրի մեջ ծնած եւ մսուրքի մեջ ապաստան գտած աղքատ այս նորացինը առանց ցանկի եւ զորության առանց աշխարհը սասանեցնող պատերազմների բազմաթիվ ազգերի եւ միլիոնավոր մարդկանց հոգիների առաջնորդը հضور տերն է հանդիսացել ավելի հզոր քան մեծ արքաները որոնք իրենց թագազարդ գլուխը խոնարել են եւ ծունկ են շոքել նորա առաջ։ Իսկապես խորուրդ մեծ եւ սքանչելի, որ հայս մավուր հայտնեցավ։ Անշուշտ աշխարը եւ պատմությունը տեսել է շատ մեծ մտածողներ, փիլիսոփաներ, բանաստեղծներ եւ գիտնականներ, բայց նրանցից ո՞րը կարող է համեմատվել Հիսուս Նազովրեցու հետ, որ փիլիսոփայական դպրոց չեր անցել, գիտնականների չեր աշակերտել, բայց որի ցորձը, ցանած ծերմերը, բտղաբեր հանդիսացան հանուր մարդկության հոգեոր անդաստանների մեջ, այնպիսի խորությամբ եւ ընդհարցակությամբ, որի հետ ոչինչ կարող է չափվել մարդկությունը մեծ բարերարներ է ունեցել որոնք իրենց հնչյարով երախտապարտ են կացուցել հետագասերունդներին բայց Հիսուս Ղազովրեցինը միայն որ ոչ թե հարգանքի այլ պաշտաման առարկայ է դարձել յուր անվան նվիրված հազարավոր 100 հազարավոր հոյակապտաճարների մեջ իբրև տիպ եւ օրինակ մարդնացial սիրո և իր բայրության։ Հազարավոր տարիների ընթացքում գրվել են բանաստեղծական, փիլիսոփայական, գիտական հաստափոր գրքեր, որոնք սնունդ են մատակարարել հետագա սերունդներին, ուսումնասիրություններ են կատարվել նրանց շուրջ, մատենադարաններ կազմելու չափ։ Շեքսպիրի, Գյոթեի եւ նման հանճարների գրվածքների հետ կապված ամբողջ գրականություն է ստեղծվել։ Իսկ մեր տերը չգրել եւ ոչ մի տող բայց ապրել է յուրաշակերտների շրջանում իբրև կենթանի գիրք եւ յուր վարթապետությամբ այնպիսի լույս սփրել նրանց ոգիների մեջ եւ այնպիսի դրոշմ դրել նրանց սրտերի վրա որ անջնջելի պիտի մնար այդպիսի տպավորության եւ հիշողության արտյունքն է մեր փոխրիկ ավետարանը առաքելական թղթերի հետ նոր կտակարան կոչված որ միլիոնավոր մարդկանց ցանկի աղբյուրը հանդիսացավ հազարավոր տարիների ընթացքում եւ ուսումնասիրության ու նոր գրականության յույթ այնպիսի չափերով որ ոչ մի դիրք չի ունեցել մարդկության մտավոր զարգացման ամենակարևոր գործիքը գիրն է դպրույթը ուսումնասիրեցեք առաջավոր ասիայի եվ ասկերի, եւ եվրոպական ազգերի ղրի եւ դպրույթան Զակումն ու զարգացումը եւ գտեցնենք թե ինչպես քրիստոնեական հովանավորությամբ եկեղեցու սпасավորների ձեռքով հայն ու վրացին սլավոնական ազգերը դիր են ստացել եւ գրականություն դասական սքանչելի լեզու ինչպես եւ գերմանացու անգլիացու դպրոցյան սկզբնավորությունը կապված է սուրբ գրքի թարգմանության եւ քրիստոնեական քրոշչության հետ Մարդկության ու խաղաղակերտությունը բարձenum են աստվածահաչյա եւ բարեսիրական բազմատեսակ հաստատություններով, որփանոցներով, հիվանդանոցներով, աստընջանոցներով եւ անկելանոցներով։ Ինչն է եղել նրանց ցակման եւ զարգացման ծարկ զարգ տող շարժըթը, պատճառու ախբյուրը, բայց եթե բետխեհեմի մսուրքի մեջ ծնած մանուկը, որ յուր քրկչական գործունեությամբ գթության եւ կாரեկցիան զգացմունքն ու горծը Աստվածանը մանունցյան ուղին վարթապետեց։ Իղերուկ գտածք, որպէս եւ երկնavor հայրը ին ձեր գտածը։ Ճանապարհուցեցեք ամբողջ քրիստոնեական աշխարհը։ Մտեք մեծ մայրաքաղաքների թանգարանները։ Դիտեցեք բոլոր նշանավոր վարթապետների <ç CGI -2> գործերը։ Դիտեցեք ճարտարապետական ամենամեծ կոթողները, արխայական շքեղ պալատները եւ համեմատեցեք բետխեհեմի մասուրի մանկան ամանվան եւ կյանքի հետ կապված նկարչական եւ ճարտարապետական հոյակապ ստեղծագործությունների հետ կտեսնենք, որ այստեղ է իսկապես բարձր ស្κανչացման արժանի արվեստը, ուր Նյութը հոգի է ստացել, կենթանի լեզու մարդկային ներքին աշխարի ամենանուրբ թելերի հետ խոսող որտեղ է երաժշտությունն այնպես հոգեթով երանք ստացել մարդկային հոգին վերացնելու ճապ, բայց եթե եկեղեցական եւ կրոնական հին եւ նոր երաժշտության մեջ, ինչպես պատարակներն են հոգեվոր շարականներն ու երկերը հին եկեղեցիների, բայց նաեւ Հենդելիմ, Մեսիասի, Բախի Մատեուս Պասիյոնի, Վագների Պարսիֆալի, Ցարնի պատխոյյուր մաճանը չի, ահա պատուղներն այն ցարի, որ քրիստոնեություն է կոչվում բետղեհիմի մանկան ծերած ողնությունները այսօր գիտությունը հրաշքներ է գործում նրանց ծախքման եւ ուրջացման օրորանները դպրոցներն են համալսարանները գիտական բազմատեսակ կաճառները 18 րդ դարի եվրոպական բոլոր հին համալսարանների ծախքման եւ զարգացման պատմությունները եւ գտեցնեք թե նոքա Երևանն եկել քրիստոնեական բավարար ազդեցության եւ հովանավորության տակ ոչ թե աճելն Զարգացել իրենց ոդքի վերа կանգնել անկախորեն։ Նույնը կարող են ասել եւ հոգեկան այլ երերուիտների մասին՝ քաղաքանության եւ արվեստի։ Մենք ընդունում ենք գիտության մեծ արժեքը եւ ցանկացող ենք նորա բոլոր իրական հարաճադիմության, դրանց մեջ նաեւ բնական գիտությունների ցախքման։ Ճշմարիտ եւ բարձրագույն մտքով հասկացված կրոնը երգյուղ ունի գիտությունից եւ ոչ իշք բնական գիտություններից ինչպես կարծում են ոմանք թորնթարցակվին եւ խորանանդ իեզերքի եւ բնության հասկացողության շրջանները դիեզերքի խորհրդավորության երևույթը սորանով չի վերանա որի հետ կապված է կրոնի ցակման եւ դիեզերքի ընդհանուր հասկացողությունը մերջ չգիտցածը միշտ Աвелиկ կլինիկան Գիցացը, որքանև ընդհարցակվի մեր գիտության ցանոթությունը դիեզերկի մեծության եւ իմաստուն կարգավորության մասին, որ տնչածող եւ դեպի բարձրագույն հասկացողությունը ձգտող արտակին երևույթների մեջ ներքին էությունը որոնող հոգիների համար սքանչացման աղբյուրն է։ Ստեղծյալից դեպի ստեղծողը, արդյունքից դեպի պատճառը տանող, որ աստուծո գաղափարն է torch basmanan oktakar gyutera heragirn u herakhos radiyon shokhenavnu utaparik ev oknen nyutakan gyanki pahanchneri lratsman miayn arans batsasakan napatakneri hasnelu michots darnalu bats mie barsraguin gyutar ara mi ter mi hisus christos vor ammenatankagin gyutne arel martkain hokhu ansahman arzekhi gyuta sirtatsav Аствацаин го вие рачնурթի գյուտը, առողջի եւ կորուսյալ հոգիների համար։ Մարդկային անձը ներքին աշխարն է, այն غانզը, անգին մարկարիտը, որի առաջ երկրորդական են դառնում ամեն տեսակarjեկներ՝ լուսավորված եւ տեսանելի դարձած, առածված եւ առընկերը մաքուր սիրով, որի կենթանի օրինակը հանդիսացավ մեր Տերը Յուր անձով եւ վարդապետությամբ։ Եվ յուրտ եզերական ներգործության պատմության մեջ խորուրդ մեծ եւ սքանչելի, որ հայս մ아 ուր հայտնեցավ։ Այսպես իրենից մենք չկամեցանք աստվածաբանական վերլուծությունների մեջ մտնել մեր ծիրոջ մարդեղության խորուրդը զսպածadrելու համար, որ աթանասմեցի խոսքով աստուծո մարդացումներ մարդկանց աստվածության բարձրացնելու համար։ Այլ միշտ ցովորական եւ պատմական հողի վերական գնաց Երևույթների համեմատական ճանապարհով կամեցանք parzel մեր Տեր Հիսուս Քրիստոսի անձնավորության չնաշխարհիկ մեծությունը յուրփրկչական գործունեությամբ քաղաքակիրթ աշխարհի պատմության մեջ։ Եվ եթե կամենանք parzaguin կերպով մտնանալ նորամեցության աղբյուրը յուրփրկչական գործունեությամբ, պիտի ավելացնենք, թե այդ նորակրոններ հավատը դեպի երկնավոր հայրը Մարդկանցի պայrakցության գաղափարը որպես երկնավոր հոր ворթի կհավասարապես որոնց վերաձակումը յուր արթարության արեգակը եւ ուղարկում կենթանարար անձրևը անքատիր Նորադ Եզերը բարփակ սիրո միջը ղայտնել բաժինը հասել եւ մեծ հայ ժողովրդին հայաստանյաց եկեղեցու աստվածաշնոր պարգևով գնահատենք այդ մեծ պարգևը հասկանանք նորա մեծ արժեքը Պապանենք նորաբարոյական ուժն ու միությունը, որ նոյան Փրկության Տապանն է մեր ալեցուբքյան քիծովերի մեջ։ Օրնյալ լինի քո ցնունդը, օրնյալ կհայտնությունը, օրնյալ եւ պատխաբեր քո ցանած սերմերը սիրո, իղբայության, փոխադարձ կարեկցության եւ գնահատության, որ հիմքն է անհատների ազգերի եւ մարդկության խաղաղության եւ աչուցյան որ կարոզվեցավ հրեշտակների بەرանով քո ցննդյան արթիվ հայաստանյացի գերեցի 1 հունվարի 1940 թիվ նյու յորք